Ողջույն բոլորին։ Տեսանյութում կլինի լուսնային 11-րդ օրվա վերաբերյալ, որը սկսվում է հունվարի 31-ին ժամը 12:36-ից մինչև փետրվարի 1-ը ժամը 13:06։ Լուսինը դեռ երկվորյակ նշանում է, նախորդ տեսանյութում խոսել եմ այդ մասին։ Լուսնային 11-րդ օրը հրաշալի օր է ինքներդ ձեզ վրա աշխատելու և ձեր մեջ եղած մութ, չար հակումը հաղթահարելու համար։ Մահվան վախի և անմահություն ձեռք բերելու դեմ հաղթանակի օր է։ Մարդիկ հակված են մահվան վախից։ Դա կախված չէ տարիքից, ծառից կամ ֆինանսական վիճակից։ Երիտասարդները վախենում են ծերանալուց, կանայք վախենում են կորցնել իրենց գեղեցկությունը, հարուստները վախենում են սնանկանալ և մնալ առանց ապրուստի միջոցի։ Այսօր նաև կարող եք լինել կրվի հրահրողը, մի քիչ ուշադիր եղեք այդ հարցում։ Լուսնային օրվա խորհրդանիշը կրակոտ սուր, թաք և ողնաշար։ Թաքնված խորհրդանիշը լաբիրինթոսն է, որտեղ մարդն իր մեջ պետք է հաղթի մինոտավրոսին, հղիություն և բեղնավորում։ Եթե այսօր հղիանաք, ապա կարող է ծնվել տղա, այլ ոչ աղջիկ։ Եթե ցանկանում եք աղջիկ, ապա պետք է նայեք ամսվա բարենպաստ և անբարենպաստ օրերի տեսանյութը։ Այսօրը բեղնավորված տղան բոլոր հնարավորություններն ունի դառնալու շատ հզոր, հրաշագործ, մարդիկ, բնությամբ նա օժտված կլինի արտասովոր ուժով։ Նրան ակտիվ կյանք է սպասում, բայց դուք պետք է սովորեցնեք անտեղի կռիվ չանել։ 11-րդ լուսնային օրը ծնված մարդիկ լավ մտավոր ունակություններ ունեն, ապրում են մինչև խոր ծերություն, շրջապատված են բազմաթիվ երկրպագուներով։ Նրանք շատ ուժեղ են, գրեթե անկանխատեսելի։ Ինչ ուտել այսօր։ Դուք պետք է լսեք ձեր մարմնին և հետևեք նրա ցանկություններին։ Եթե զգում եք, որ ուժ չունեք ակտիվ գործողությունների համար, կերեք ավելի շատ կալորիականությամբ սնունդ, բայց եթե ներսում ծանրություն եք զգում, ապա մի քիչ սոված մնացեք, ավելի շատ հյութեր խմեք և միրգ կերեք։ Սանրվածք, եթե գիտեք, որ մտադիր չեք սանրվածք անել կամ կտրել այսօր ձեր մազերը, ապա տանից դուրս գալուց առաջ կտրեք ձեր մազերը առնվազն 1 մմ, գոնե 1 թել։ Մազերի ներկում, եթե երկար ժամանակ եք մտածում, թե ինչպես բարելավել հարաբերությունները սիրելիների, գործընկերների և ղեկավարի հետ, ապա այսօրը մազերը ներկելով դուք կարող եք ավելի հեշտությամբ հաղորդակցվել միմյանց հետ։ Եթե այսօր ներկեք արծաթե կամ ոսկեգույն երանգով, ձեր մազերը դա ձեզ արագ շահույթ կբերի։ Բիզնես և աշխատանք։ 11-րդ լուսնային օրը բարենպաստ է ճանապարհորդություն սկսելու համար, հատկապես երկար։ Անցանկալի է որևէ լուրջ գործ սկսել, քանի որ ամեն ինչ կարող է շեղվել մի մանրուքից կամ պատահարի պատճառով, որը պարզապես հնարավոր չէր կանխատեսել։ 11-րդ լուսնային օրը դետեկտիվ գործակալության կամ պահնորդական ընկերության պետական գրանցումը բարենպաստ է։ Այսօր ավելի վճռական աշխատեք և համառորեն, և ավարտին հասցրեք ձեր բոլոր գործերը։ Դուք պետք է պատրաստ լինեք անակնկալների, քանի որ այսօրը պլանները կարող են իրականանալ ճիշտ հակառակը, նույնիսկ եթե ամեն ինչ թվում է մանրակրկիտ մտածված և պատրաստված։ Պասիվ ապրելակերպ հարկավոր չէ վարել։ Անձնական կյանք հիանալի օր է ռոմանտիկայի և մտերմության համար, բայց ոչ ամուսնության համար։ Էզոտերիզմ, եթե լուսնային 11-րդ օրը ծակող և կտրող առարկաներ, պատառաքաղդանակներ, մկրատ ասեղներ ընկնում են ձեզ վրա, ապա դա պետք է դիտարկել որպես մոտալուտ վտանգի նախազգուշացում։ Երազները դատարկ են։ Առողջություն, ուշադրություն դարձրեք ձեր գլխին, աչքերին և զգայական օրգաններին։ Խուսափեք բոլոր վիրաբուժական և կոսմետիկ ընթացակարգերից։ Կարելի է սկսել սպորտով զբաղվել, իսկ նրանց համար, ովքեր երկար ժամանակ սպորտով են զբաղվում, պետք է նվազեցնել ծանրաբեռնվածությունը, որպեսզի խուսափեք մարմնի հյուծումից։